Կառավարության 2006 թվականի օգոստոսի 24-ի 1262N որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը զեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Արայիկ Հարությունյան, խնդրեմ պարոն Հարությունյան։ Շնորհակալություն մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, սույն փոփոխությունը վերաբերում է հանրակրթական ուսումնական հաստատությունների ֆինանսավորման նոր բանաձևին։ Ըստ գործող բանաձևի հանրակրթական ուսումնական հաստատությունների տարեկան հասանելիք գումարը հաշվարկվում է սովորողների թվից կախված եւ այս մոտեցումը որդեգրվել է 2001 թվականից նպատակ ունենալով խթանել դպրոցների միջև մրցակցությունը, սակայն հաշվի չի առնվել այն, որ դպրոցների զգալի մասը, որոնք միակն են բնակավայրում եւ սովորողների թիվը պայմանավորված է հենց դպրոցի սպասարկման տարածքի բնակիչների թվով եւ նրանք մրցակցությունից դուրս են։ Այս պարագայում փոքրաթիվ աշակերտական համակազմ ունեցող դպրոցներին հատկացվող գումարը չի բավարարում ծախսերը հոգալ եւ վերաբաշխումների անհրաժեշտություն է առաջանում, ինչը տարիներ շարունակ արել են մարզպետարանները եւ Երևանի քաղաքապետարանը, այսինքն այն գումարները, որոնք կուտակվում են մեծ դպրոցներում, վերցրել եւ վերաբաշխումներ են իրականացրել, որպեսզի կարողանան ապահովել փոքրաթիվ դպրոցների բնականոն աշխատանքը։ Նոր բանաձևով առաջարկում են մի շարք փոփոխություններ, մասնավորապես փոքր աշակերտական համակազմ ունեցող թերհամալրված, այսինքն այն դպրոցները, որոնց դասարանի միջին խտությունը փոքր է սահմանված առավելագույնի կեսից, դպրոցների հասանելիք գումարը հաշվարկելիս հիմք ընդունել նաև դասարանների թիվը, ինչով պայմանավորված է ծախսերի հիմնական մասը, ուսուցիչների վարձատրությունը։ Ըստ որոշման նախագծի թերհամալրված դպրոցներն են տարրական դպրոցը մինչև 72 սովորող, հիմնական դպրոցը մինչև 162 սովորող, միջնակարգ դպրոցը մինչև 207 սովորող, վարժարան եւ ավագ դպրոց մինչև 135 սովորող։ Մեծ աշակերտական համակազմ ունեցող դպրոցների հասանելիք գումարի հաշվարկը կիրականացվի նախկին սկզբունքով։ Ի տարբերություն նախորդ բանաձևի առաջարկվում է սահմանել ուսուցչական մեկ դրույքի նվազագույն աշխատավարձ, ինչը հնարավորություն կտա ապահովագրել ուսուցիչների վարձատրությունը անկախ սովորողների թվից։ 2020 թվականի պետական բյուջեի հաշվարկների հիմքում դրվել է ուսուցչական մեկ դրույքի այս պայն ես դες հայտնել էի 108-ի մասին, այդ թիվը հիմա հաշվարկների գրում են կարող է հասնել մինչև 125,000, բայց այս թիվը չֆիքսենք, բայց առնվազն 108,000-ը որպես նվազագույն աշխատավարձ մեկ դրույքի համար ապահովել ենք, բայց այդ թիվը մեծանալու է։ Այստեղ տարեկան 10% աշխատավարձի բարձրացման քաղաքականությունը շարունակելու դեպքում ուսուցչի նվազագույն աշխատավարձի չափը կհասնի մեկ շնչի հաշվով հնայի մակարդակին։ Այսինքն մենք եթե ամեն տարի առաջիկա տարիներին 10%-ով աշխատավարձը բարձրացնենք, ապա 4 տարի հետո կունենանք մեկ շնչի հաշվով հնայի մակարդակին կհասնենք տարեկան իր աշխատավարձի ծավալով։ Առաջարկված նախագծով վերանում է նաև վերաբաշխումների անհրաժեշտությունը, քանի որ յուրաքանչյուր դպրոցի համար կապահովի անհրաժեշտ նվազագույն ծախսերին համապատասխան ֆինանսավորում եւ առաջարկված է նաև բանաձևից հանել դասագրքերի վարձավճարի փոխհատուցման եւ տարրական դասարանների սովորողների սննդով ապահովման ծախսերը, քանի որ պետական բյուջեով նմանատիպ ծախսեր նախատեսված են նաև առանձին միջոցներով։ Առաջարկում եմ հաստատել։ Շատ լավ հարցեր։ Չկան հարցեր, պարոն Հարությունյան, այդ նվազագույն աշխատավարձի գաղափարն է ինձ հետաքրքրում, այսինքն սրանով մենք ինչ խնդիր ենք լուծում, որ դպրոցներում աշխատող ուսուցիչները մի X մակարդակից ցածր աշխատավարձ չեն ստանա, եթե մի դրույքով են աշխատում, բայց դրույքով աշխատելը աշակերտների թվաքանակի հետ կապվածություն ունի, թե չունի։ Նայեք, պարոն վարչապետ, մենք այս չափը սահմանում ենք, որպեսզի այդ մեծ բաշխվածությունը չլինի։ Մի դպրոցում այդ դրույքը ներկայում ամենանվազագույնը հասնում է 80,000-ի, մյուսում 150,000-ի։ Մենք նաև վերանում ենք այդ հաշվարկային հետը վերանալու ենք այդ հաշվարկային դրույքից, որը ներկայում կազմում է 150,000 դրամ, 150 եւ փոքր ավել դրամ, բայց մենք ուրեմն ունենք իրավիճակ դպրոցներում, երբ իրենց ֆինանսական տարբեր խնդիրները լուծելու համար
դպրոցները ուրեմն այս դրույքից գումարներ են վերցնում, նվազեցնում են այնքան, որպեսզի իրենց կոմունալ ծախսերը, մյուս տեխնիկական ծախսերը վճարեն եւ ուրեմն դրույքը հետս հետ է իջնում է ընդհանուր մինչև 80,000 դրամ, դրանք փոքրաթիվ դպրոցների համար են։ Հիմա մենք այս սրանով կանխատեսելի ենք դարձնում մեկ դրույքի չափը եւ առնվազն այսպիսի սահման ենք դնում, որպեսզի ուրեմն ավելի կանխատեսելի լինի դպրոցների դրույքաչափերը, այսինքն 100,000-ը նվազագույնն է լինելու։ Դա գործնականում ինչ է նշանակում, որ ենթադրենք հեռավոր գյուղում աշխատող դպրոցի ուսուցիչը եւ Երևանում աշխատող դպրոցի ուսուցիչը նույն աշխատավարձն են ստանալու նվազագույն մեկ դրույքի համար։ Նվազագույն մեկ դրույք։ Այս 100,000-ը երբ որ ես ասել եմ հենց Երևանի հաշվարկով։ Երևանի հաշվարկով է եղել, որովհետեւ այստեղ նվազագույնը 108 է եղել մեկ դրույքի չափով։ Եթե ուսուցիչ ստանում է կես դրույք, ըստ դրա արդեն այդ հաշվարկը դրույքը ո՞նց է որոշվում այդ բaragայում։ Դրույքը 22 ժամն է մեկ շաբաթվա ընթացքում դրույք չափը։ Այսինքն հիմա գյուղական դպրոցում էլ է 22 ժամ, դա պետական ծրագիր է, չէ՞, ի վերջո, սահմանված է, այդ դրույքի փոփոխությունները ո՞նց են անում։ Եթե պետական ծրագիր է, որ այս ինչ առարկան պետք է այսքան դասավանդվի, հետեւաբար այդ փոփոխությունները ինչի հաշվին են տեղի ունենում։ Նայեք, յուրաքանչյուր ուսուցչի համար դրույքը սահմանված է 22 ամբողջ հանրապետությունով մեկ։ Եթե ուսուցիչը շաբաթական 22 ժամ է ունենում, ապա իր աշխատավարձը լինում է մեկ դրույքի չափով, այսինքն նվազագույնը այս դեպքում 108,000-ի չափով։ Եթե ինքը շաբաթական ունենում է 9 ժամ, հաշվարկվում է ըստ դրա, բաժանվում է 22-ի, պատկում է 9-ով եւ այդ աշխատավարձն է սահմանվում։ Եթե ավել ժամեր է ունենում, հետեւաբար Այո, եթե 15 է, ըստ այդ դրույքը սահմանված է 108, ըստ դրա ժամերով հաշվում են։ Հիմա հետեւաբար ես ձեր ասածից ստացվում էր, որ տարբեր տեղերում տարբեր չափ են դրույքները։ Այո։ Հիմա մենք ապահովում ենք, որ բոլոր տեղերը նույնն է դրում։ Նվազագույնը նույնը լինի, այսինքն ինչ որ մի սահմանից ցածր չլինի։ Դպրոցներ կլինեն, որոնք ունենալ։ Բայց ինչի հաշվին է ավելի բարձր լինում։ Աշակերտների թվի։ Եթե իրենք շատ աշակերտ են ներգրավում, շատ աշակերտ ունեն, իրենք կարողանում են սահմանել դպրոցներ կան 150-160,000 դրույք են սահմանում եւ կարողանում են այստեղ մրցակցության պահն էլ կա, որ իրենք կարողանում են մրցակցային իրենց առավելությունները օգտագործել հիմնականում պայմանավորված տարածքով, հիմնականում, չասեմ, մեծ մասամբ եւ ապահովում են նման տարածքով, այսինքն Երևան քաղաքի կենտրոնի դպրոցները, այսպես ասած, ավելի բան են պրեստիժնի են, մյուս համայնքներում էլ։ Բայց դες խնդիրը պետք է շարունակել աշխատել դրա վրա, որովհետև պետք է ինչ-որ ձևով լուծել, որովհետև դպրոցն էլ բնակարան չի, որ Երևանի կենտրոնում ավելի բանը լինի, թանկարժեքը լինի, քան թե ասենք ենթադրենք ուրիշ որևէ տեղ։ Բայց այնուամենայնիվ այդտեղ ինքը նաև որոշակի բովանդակային հետևանքներ ա ունենում, սա է բարդությունը, որովհետև այդ տրամաբանությամբ եթե դրույքների այդպիսի անհամաչափություն կա, բնականաբար ավելի հայտնի եւ ավելի որակյալ ուսուցչական կադրերին կենտրոնացնեն այդտեղ եւ մենք որոշակի դիսբալանս կունենանք, նրանց հետևից էլ կգան աշակերտները եւ խնդիր կունենանք, ինչը երկար տարիներ Հայաստանում նկատվել է, բայց ես չեմ ասում, որ մենք կարող ենք բոլոր տեղերը նույն մակարդակը ապահովենք, բայց այնուամենայնիվ այս խնդիրը, որ մենք պետքա այնպես անենք, որ մեր հեռավոր դպրոցում մել որոշակի չափանիշներին համապատասխանող կրթություն տան երեխաներին։ Հələ Երևանից կարան ծայրամասից բերեն Երևանի կենտրոն, բայց ասենք ենթադրենք Շատին գյուղից ոնց բերեն Երևանի կենտրոնի դպրոց։ Երևանի դեպքում անցած տարի շատ քննարկված էլեկտրոնային գրանցման համակարգը, այս հարցը որոշակի առումով լուծվեց։ Ես ձեզ ուղարկել եմ թվերը, երբ գերբեռնված դպրոցների թիվը կրճատվել է մոտավորապես 50%-ով, թերբեռնվածների թիվը կրճատվել է մոտավորապես 60%-ով։ Այսինքն այդ էլեկտրոնային համակարգը մի թիվ լրանից հետո փակում է, հա։ Այո, ինքը իր լիցենզիայից ավել չի կարողանում ընդունի, ինչը նախկինում արել է։ Դրա համար էլ աղմուկ աղաղակ էր այդ համակարգը մտնելու ժամանակ, որովհետև այդտեղ էլ փաստորեն մենք բաներ ունենք, էլի, իրենց ոլորտներում մենաշնորհներ ունենք, որ
նույնիսկ դժվար է պատկերացնել, որ ներկրման ոլորտում մենաշնորհ լինի, այդ պարզ էր, բայց որ դպրոցական ոլորտում էլ մենաշնորհներ ունենք, այդ արդեն խնդրեմ է։ Հանուն ճշմարտության պետք է ասեմ, այդտեղ օբյեկտիվ պատճառներ էլ կային, որը վերաբերում էր գրանցվածների մոտ 1%-ին, մենք այդ հարցերը լուծել ենք, բայց ձեր ասած աղմուկի պատճառներից մեկն էլ դա էր, որ օրինակ նախկինում շատ այսպես այն դպրոցներ, որտեղ շատ էին աշակերտներ ներգրավում, այդ խմբերը գնում էին այնտեղից ուղղորդում էին դեպի նախարարություն, լինում էին ցույցեր, լինում էին բողոքի ակցիաներ, բայց մենք այդ հարցը կամայական որոշմամբ այսպես կամային, ներողություն, կամային որոշմամբ կայացրեցինք եւ հիմա այդ խնդիրը թվերը արդեն արտացոլում են այն իրողությունը, որոնք կան։ Թերբեռնվածների դեպքում, գերբեռնվածների դեպքում մենք ունենք կրճատումներ եւ մենք այս ուրեմն դրական փորձը պետք է մյուս քաղաքների եւ համայնքների վրա տարածել։ Բայց այս դեպքում համակարգը ինչա թույլ տալիս գերբեռնվածություն։ Հա, նախկինից եկած, նախկինում ընդունված դասարաններ, այսինքն դպրոց ունի լիցենզիա, որ ինքը կարող է ունենալ այսքան աշակերտ։ Դրանից ավել համակարգը թույլ չի տա, որ ուղղակի ունենա։ Այո։ Եվ դրա արդյունքում արդեն աշակերտները ավելի համաչափ կբաշխվեն դպրոցների միջև եւ ոչ թե մի քանի դպրոց 20-30 դպրոցի աշակերտներ կենտրոնացնեն։ Եվ այս դեպքում այդ թերբեռնվածները լրացուցիչ գումարներ են աշակերտ թվով կարողանում ներգրավել, հետեւաբար կարողանում են իրենց աշխատավարձը բարձրացնել, հետեւաբար կարողանում են ավելի լավ որակյալ ուսուցիչներ ներգրավել, ինչը անում էին այն դպրոցները, որոնք լիցենզիայից ավել աշակերտներ էին ներգրավում ու հետեւաբար մեծ գումարներ էին։ Ֆինանսական միջոցները շատ ան, շենքային պայմաններն էլ կբարելավեն եւ այլն եւ որոշակի այդ համահարթեցումը տեղի կունենա, այնպես որ կարծում եմ լավ տրամաբանական որոշում է։ Շատ լավ, դրվում է քվեարկության հարցը, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։